Արեգայի խոսքից հետո դժվար է զգացումները զսպել եւ լայն իմաստով եւ խոր իմաստով անդրադարձ չունենալ սեփական անձի նկատմամբ եւ ընդհանրապես քո ինքնության գոյության ընդհանրապես արժեքի մասին եւ ուզում եմ անձնապես ընդունել Արեգայի խոսքերը, որ ինչու մենք չկայինք, երբ Արցախն էր անձնվում, եւ ընդունել որպես մեղադրանք արդարացված եւ միևնույն ժամանակ զղջումի վարկյաններն ապրել անձնապես եւ մեր խոստումը վերակրկնել թե երկնքի եւ թե երկրի առջեւ, որ այո, մենք դի ունենանք ազատագրված Հայաստան եւ ազատագրված Արցախ։ Ուզում եք համարեք զգացմունք, ուզում եք համարեք ինչ ուզում եք վերլուծություն արեք, դա մեր կյանքի նշանակումն է։ Եվ խոստումս Արեգա ջան, քեզ քո ծնված զավակին եւ ծնվող զավակի առջեւը նաեւ։ Եվ ես վստահ եմ ինձ նման շատ շատերն այդ խոստումի մեջ։ Շնորհակալություն քեզ, շատ շատ։ Քո նկարագրի, պայքարի եւ խորհրդանիշ լինելու համար։ Եվ հենց այդ մտքով եմ ասել եւ ասում եւ կրկնում, չեմ մոռանալու հանուն քեզ Հայաստան եւ չեմ ներելու հանուն Արցախի։ Ուրիշ մի քիչ ուժեղացնեք, նոր լուսավոր եմ մի քիչ ավելի ուժեղացնեք, որ լույսը անջատվեց։ Չեմ մոռանալու հանուն Հայաստանի եւ չեմ ներելու հանուն Արցախի։ Այս խոսքերը Աստծուն են պատկանում եւ ոչ մարդուն, որը իմ անձնական վերապոխման դարձել է ուխտ եւ երդում ինձ համար մեր համազգային աղետի առաջին օրվանից։ Չնայած եւ հակառակ մեր Արցախ հայրենիքի կորստյան ժամանակավոր, այսօր մենք հավաքվել ենք ոչ թե հիշատակելու, այլ որոշին հիշեցնելու, թե ինքներս մեզ, եթե աշխարհին, որ Արցախի հարցը փակված չէ, մեզ համար փակված չէ, եւ այն իր բոլոր դրսևորումներով եւ ծավալումներով կազմում է հայկական օրակարգի առանցքը, անկախ նրանից, թե գաղափարական ինչպիսի մոտեցում են որդեգրել կամ ունեն այսօր եւ անցյալում քաղաքական իմաստով։ Ավելի պարզեցնեմ, որ շատ լավ գիտեմ եւ գիտակցում եմ, որ տարբեր մոտեցումներ եւ ըմբռնումներ գոյություն ունեն Արցախը որպես քաղաքական միավոր ընդունելու առումով, անկախ հանրապետություն թե վերամիավորված մայր Հայաստանին։ Ինձ համար երկուսն էլ ընդունելի են եւ մեկը մյուսին չբացասող, սակայն այսօր իրականությունն այն է, որ կորսված է Արցախը եւ այն գաղափարական տարաձայնությունները անպտուղ են։ Իրականությունն այն է, որ տնավերը Արցախցին
Եվ հետևաբար բոլորս ենք տնավեր։ Իրականությունն այն է, որ այսօր ոչ մի արցախցի երեխա դպրոց չգնաց Արցախում։ Ոչ մեկ համալսարանական ուսանող կամ դասախոս չբացեց համալսարանի դուռը։ Ոչ մեկ վանքում և եկեղեցում աղոթք չհնչեց։ Ոչ մեկ Շիրինի առջև խունք և աղոթք չբարձրացավ, ուխտելով շարունակել մեր պայքարի երթը։ Այսօր մեզ համար առանցքային և կարևորը երկու հարց։ Նախ, Մայր Հայաստանում արցախցի մեր քույրերի և եղբայրների ամբողջական և լիարժեք խնամքը և զուգահեռ Արցախ վերադարձի հարցը։ Ցավոք, այս բոլորի մեղավորը և մեղավորը Հայաստանի Հանրապետության իշխանությունը, և սա դատապարտության խարանը ձեր ճակատին։ Եվ նրա ուսստի գործակալ ները իր բոլոր շոշապուկներով։ Երեկ դարձել բարբաջանը, որին այսօր մեծ իմաստով չէի ուզում անդրադառնալ, բայց չեմ կարող չանդրադառնալ, գոնե նրանցից մի քանիսին։ Առաջին, դարձել բացահայտ ստի և խաբերության, բացահայտ անարգանքի և անպատվության, սեփական մեղքերը բոլորի վրա բարդելու և պատասխանատվությունից հրաժարվելու շքերթ էր դա, որը միտված էր ավերելու ամեն ինչ, այն փշրանքներն են, որ մնացել են, ինչպես որ գողացել է մեր անցյալը, փորձում է ստանել մեր ներկան և վերջնականապես կործանման մատնել մեր ապագան։ Երկրորդ, խոսում էր Արցախի լուծարման մասին։ Նախ, ոչ ոք չի կարող լուծարել պետությունը, և ակնհայտ է, որ Արցախի լուծարման մասին այնքան չի խոսում Հեյդարի որդի Ալիևը, որքան այս ները, սրանով կարծում եմ ամեն բան ասվածը, որ ես մարդը չի դատարում անընդհատ խոսելու դրա մասին, որի հենց առաջին պատասխանատուն ինքն է։ Եվ այն էլ այնպիսի պաթեթավորմամբ, այնպիսի հեգնանքով, որ իր գործակալները մեր Արցախցի երուսական ժողովրդին պիտակավորում են անիմն, սուտ և կեղծ թեզերով, ընդամները ևս մեկ անգամ փորձելով նվաստացնել մեր ազգային արժանապատվությունը, մեր միասնությունը և վաղվա օրվա հույսը։ Երրորդ, ամեն գնով խաղաղություն մուրալը, նշելով, որ 17 կետից 13-ը համաձայնեցվածը, որը շատ նման է Գրանադայում առանց հակառակ կողմի համաձայնության թուղթ ստորագրելուն, որը արժանացավ նույն հակառակորդի ծաղրանքի և քամարանքին։ Ինչ է այս տապելու տենչը, սեփական, ուղղակի քաղաքական և բարեական ուղեգորդ լինելու զգացումը, թե պատվեր կատարելու հրահանգ, որ մի գուցե փորձեի հենց դա այս վերջինը անկեղծ կերպով բացատրել ժողովրդին։
որ զրեր ինքնիշխանության, ինքնիշխանություն եւ սուբյեկտայնություն ունես, որը փորձում ես մեր պետությունը տանել հերթական աղետի, սա ինչ մոլուցք է, ինչ որ մի թղթի տակ անպայման ստորագրել եւ վերջապես ամենա պախարակելին, անբարոյականության բարձրացած դրսևորումն իդեմս մեր գերեվարված եւ դատապարտված եւ պատոնդարված եղբայրների սենսացիաներ փնտրող գրչակի պես անդրադառնալով իմ մասնավորի Ռուբեն Վարդանյանին, ինչ է ում է իր պատմում, դու երաշխավոր ես մարդկանց կյանքի, թե զբաղված ես տերերի ինչ որ բավարարվածություններ ապահովելով, բացի քո կործանելու մոլուցքից, ինչով կարող է սա բացատրվել, այսինքն մեր եղբայրները բանտարկված ու պատանդարված լինելով, գլխապատար մեկում ես ինչ-որ թուղթ ստորագրելու և փորձում ես նրանց բանտարկելությունը ինչ-որ ձևով արդարացնել թշնամուտ համար, հիմք ստեղծելով քո սեփական կաշին փրկելու համար, որտեղ է բարյականությանը տնկալումը, ուր է վերջապես այն գծերը, որ մենք չենք տեսել և չենք տեսնում երբեք։ Ես ստիպված անդրադարձա այս բոլորին, որին իսկապես արժանի չէր ընդհանրապես, սակայն լռելն էլ չէր հասկացվի, որովհետև ների գոյության ամեն վայրկյանը մեզ համար թույլ չի տալու մեզ ապրել արժանապատվությամբ և ճշմարտությամբ։ Վերը նշվածների միակ և բացառիկ պատասխանատուն մեղավորը Նիկոլ Փաշինյան անունով ներնը, որ նստած է մեր կյանքի վրա, իր բոլոր գործակալներով, մեղադրանք հասցնելով մեր ժողովրդին չպայքարելու, չկռվելու մասին, լուծարված պետության մասին, երբ ինքը ուղղակի հրաժարվում էր այդ ամենից, դա լինի Պրագայում, լինի հենց սեպտեմբերի 19-ին կամ 20-ին, որ ոչ միայն հրաժարվում էր, այլ անգործության, ազորության և անհուսության էր մատնել երբեմնի մեր հերոսական բանակը, որը կոչված էր և կոչված էր մի միայն պաշտպանելու իր սեփական ժողովրդի շահը և պատիվը, այլ նպատակ չունի այդ բանակը, չունի պարզապես, և այդ օրերին լռեց, որովհետև Հայաստանը, այո, ճիշտ է հազարապատիկ անգամ արեգան, այո, մենակ թողեց իր զավակին Արցախին, դու ես պատասխանատուն, դու ես մեղավորը, և դու է դրա համար դիկրես ամբողջ պատասխանատվությունը, և ոչ շատ հեռու ապագային։ Անցնեմ մեր օրակարգին, առաջին, ինչպես ասացի, Արցախի և Արցախյան հակամարտության էջը մեզ համար փակված չի կարող լինել, և չէ, ինչպես և աշխարհի համար, և չի կարող լինել այն փակված, սկսած պարզ մարդկային իրավունքից մինչև հավաքական ազգային իրավունքը։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է հետամուտ լինի Արցախի առհիմնահարցը
բանակցային օրակարգում ընկրկելուն եւ ներառելուն, բանակցությունների շարունակականությունը ապահովելուն եւ արցախցիների խախտված իրավունքների վերականգնման հետամուտ լինելուն, առաջին հերթին համապատասխան անվտանգային երաշխիքներով, մինչ այդ ամեն գնով ապահովելով մեր քույրերի եւ եղբայրների սոցիալ-տնտեսական բոլոր պայմանները, ու միջիայլոց զրկել ես ներ նույնիսկ քաղաքացիության իրավունքից։ Երրորդ, բանակցային օրակարգում այս իմաստով պետք է ներառվեն բոլոր միջազգային հիմքերը, որի նկատմամբ քաղաքական վերաբերմունքը առկա է։ Չորրորդ, եթե մենք չենք զբաղվում Արցախի հարցով, ապա այնք զբաղվի մեզանով։ Արիևի բոլոր խնդիրները, մոտեցումները բխում են Արցախի պրիզմայից, եւ եթե բանակցային սեղանի շուրջ Արցախի հարց գոյություն չունի, նշանակում է նաեւ բանակցային խորք չկա, մնում է միայն Հայաստանի խնդիրները, սահման, սահմանադրություն եւ այդպես շարունակ, որի արտացոլումը ամբողջական անվտանգային խորքն է, ինչպես օրինակ տարիներ առաջ մեր ֆիզիկական անվտանգության սահմանն անցնում էր քարվաճառով, ակնայով եւ հորադիզով, իսկ այսօր մխրճվել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, որի ականատեսն ենք այսօր Կիրանցում, Գեղարքունիքում, Տավուշում, Սյունիքում։ Իմիջայլոց վերջերս հենց Հեյդարի որդին հայտարարեց, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ամբողջությամբ վերականգնվել է 2023 թվականին։ Այդ դեպքում ի՞նչ է տեղի ունեցել 2024-ին, զավթում թե հանձնում։ 2023-ին տեղի ունեցել ուրացում եւ հանձնում։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել այդ նույնի շարունակությունը։ Այո, այսօր այս բանակցային գործընթացի աշխարհակաղակական բախումների, Արցախը հանձնելու, արցախցիների տուն վերադարձի միակ խոչընդոտը Հայաստանի Հանրապետության իշխանություն կոչվածն է մեռի գլխավորության, եւ մենք կոչված ենք հեռացնելու եւ իշխանազրկելու այս չարիքին, վերականգնելու մեր պետությունը, մեր պետության սահմանադրական կարգը, վերականգնելու մեր տունը, մեր ուրախությունը, մեր պատիվը, շփվելու մեր մեջքը, սրբագրելու մեր մեղքը եւ հաշտության ու սիրով շարունակելով մեր կյանքի գոլերքը, հավատարի մեր երկման եւ արժանի մեր նահատակներին։ Այո, մենք իրավունք չունենք ամոթով եւ խայտառակությամբ շարունակելու մեր կյանքը։ Մենք կոչված ենք սխրանքի եւ հերոսության, մենք կոչված ենք գնալու մեր իղձերի եւ երազանքների ետևից, չտատանցելով որևէ վարկյան մեր կյանքի համար, որովհետև այդ կյանքը արդեն քնված է մեզ համար, մեր եղբայրների ու քույրերի կողմից, եւ որևէ վարկյան ետ չկանգնելու այդ սրբազան երդումից։ Այո, ինձ համար անձնապես գոյություն ունի մեկ կյանք, հայրենիք կամ մահ, եւ ես հստակ ասում եմ, որքան որ շունչ կա իմ ռումբերում, որքան կա որ հոգի կա իմ սրտի տակ բաբախող, դա լինելու առաջնորդողը իմ կյանքի, եւ երստին եմ ուզում հաստատել ու կրկնել, չեմ ներելու հանուն Հայաստանի եւ չեմ մոռանալու հանուն Արցախի։ Աստված օրդի մեր կյանքը եւ մեր ընթացքը եւ մեր ապրանքը չի ուշանալու։
կերպով նշելու եմ բոլոր մանրամասնությունները, որոնք տեղի ունեցել շրջափակման առաջին իսկ օրվանից մինչև հանձնման վերջին վարկյանը եւ օրը։ Եվ սա խոնարհաբար եմ ասում, խնդրանքի տեսքով ընդունեք, հորդորի տեսքով ընդունեք, եւ մենք էլ ձեզ աջակից ամբողջությամբ, որովհետեւ այս վտանգավոր ընթացքը, որ որթեգրելը, այս չարիքը չի կարող այսպես երկար շարունակվել։ Պետք է ամբողջությամբ ներկայացվեն բոլոր դետալները, բոլոր մանրամասները։ Սրանց մասնակցությունը այդ ողջ գործընթացին, ձայնակցությունը թշնամիների հետ, ամբողջ իր խորքով եւ ծավալով, եւ սա էլ եմ ասում, իմ խնդրանքն ու օրդորն է։ Եվ որպեսի մյուս անգամ այլևս չբարձանամ այս ամբիոնը, վաղը ժամը 11-ին ես գնալու եմ Եռաբլուր, մեր խոնարհումն ու հարգանքը հայտնելու ամոթով, հայտնելու մեր նահատակ եղբայրներին ու հայրերին եւ նրանցից ներշնչում եւ առաջնորդություն խնդրելու, եւ ապա ժամը 4-ին այցելելու եմ Արցախի ներկայացուցիչին։ Բոլորիդ խնդրում եւ օրդորում եմ, օրվա որ ժամին են պատահին, ժամ տրամադրեք, վարկյան տրամադրեք, անպայման այցելեք Արցախի Հանրապետության ներկայացուցչությունը, անպայման։